Երևանի Կորեայի ձոր կոչվող թաղամասի տներից մեկում Հայաստանում Ռուսաստանի սահմանապահ զորքերի զինծառայող է ինքնասպան եղել։ 30-ամյա Արսեն Կարապետյանը 3 պարանով կախվել է սեփական կիսակառույցում, նրան սենյակում կնոջ մայրն է կախված գտել։ Մաման մտտումներ, ասում են դեռ ինչ արի, այստեղն գալի գնում են, չաչացրած չվերչացրած։ Արսենի աներորդին, որը չէր ցանկանում նկարահանվել, շարունակեց պատմել. 30-ամյա Կարապետյանը կնոջ ու երեխայի հետ աներոջ ու զոքանչի հետ է ապրել։ Նրանց տան հարևանությամբ էր Արսենը կառուցում իր տունը։ Նրա ինքնասպանությունը բարեկամները Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ վարչության հետ են կապում, աներորդին պնդում է։ Ռուսաստանի դաշնության սահմանապահ զորքերում Արսենից 700,000 դրամ են պահանջել ու ճնշում ներգործադրել։ Այդ ընթացքում իրենք փորձել են վարկով գումար վերցնել ու տալ պահանջվող գումարը։ Գումարը պետք է, որ հասցնես զորամասինքը։ Այսինքն, ընդեն ինչ-որ խնդիրներ ունես այս զորամասում, որ գումարը չտանես, իր հետ ինչ-որ բան կպատահես զորամասում։ Ծառայողների թե հենց վերադասի կողմից։ Այդ դի չեմ կարող ասեմ։ Ձեզ է չփումներում։ Բան չասես մեզ, ասես գումարը պետք, գումարը պետք է հասցնեմ զորամաս, այն էլ հետո ենք իմացել, կնոջն ասել։ Ազատությունը Ռուսաստանի Դաշնային Ծառայության Սահմանապահ Վարչության մամուլի ծառայությունից փորձեց պարզել։ Արդյոք զորամասում Արսենը խնդիրներ է ունեցել, սակայն մեր զանգերն ամբողջ օրվա ընթացքում անպատասխան մնացին։ Այլ հեռախոսու համարով ևս փորձեցին կապ հաստատել մամուլի ծառայության աշխատակիցների հետ, սակայն մեր հարցին պատասխանեց զորամասի ծառայողներից մեկը, նա չցանկացավ ներկայանալ։ Դե ինչ կարող եմ ձեզ ասել, եթե նրանք տեղում չեն, ուրեմն այլ տեղում են, նշանակում է նրանք այլ հանձնարարություն են իրականացնում։ Քնչական կոմիտեում դեռ չեն պարզել, արդյոք զինծառայողի ինքնասպանության պատճառը 700,000 դրամն է եղել։ Կոմիտեի խոսնակ Նաերա Հարությունյանը տեղեկացրեց, նախապատրաստվում են նյութեր, նշանակվել են փորձաքննություններ։ Հատկանշական է, որ Ռուսաստանում Հայաստանի սահմանապահ զորքերի ևս 2 հայ զինծառայողը հենց կախվելու միջոցով ինքնասպան են եղել 2015 թվականին։ Քնչական կոմիտեից մեզ տեղեկացրեցին, 2015 թվականի մարտին ինքնասպանություն գործած Արթուր Հաֆյանի գործը կարճվել է, իսկ նոյեմբերին ինքնասպանության դիմաց Վ. Հովանիսյանի գործը կասեցվել է։